Բարի լույս, շատ սիրելի բարեկամներ, այսպիսի շատ սիրուն բարի լույս, կակաշները ծմերվա կեսին, ուզեմ բացեմ նայեմ, տեսնենք ես ոնց է լինելու տապի իցը, սիրում են չէ կակաշները տղայս ընկերջան նվիրել, ամեն կալուց տարակները բերում ենք ալով շնորհքով տղայը, Ասկությամբ կարծեմ բուլղարացի, թե չգիտեմ, այդ տեսակի չոր ազգա չգիտեմ, տուփի մեջ հավաքի բերված, այսպես դնեմ ծաղկամանի մեջ, այդ ծաղկաման բերեմ, հիմա իմ հազամողջությամբ չի անցել, լմնումա, Ինչել երկարատեղում ես, այստեղ սառը ջուր եմ լցրել, կիտրոնի հյութ կլցնեմ, կարելի է նաև շաքար լցնել։ Շուտ եմ թոշնում կակաշները, գոնե չկարողանանք երկար պահել։ Հատկապես ծմերը այս սեզոնին մի քիչ 2 սանտիմետր խորությամբ թեքությամբ կտրում եմ, այս տերևը որպեսզի ջրի մեջ չլինի կկտրեմ։ Հատկապես այդ 3 առաջին օր որ բերեց, Չնայած ես գործի ասում եմ բերես, բայց ես տանը չեմ եղել, որ բերել էր, տեսա շատ ուրախացա։ Հետո տղայիս ասեցի իմ կողմից շնորհակալություն հայտնի, գրեց, որ մաման շատ հավանեց, շատ շնորհակալություն հայտնի։ Անցյալ անգամ արխիձիա էր բերել սպիտակ գույնի։ Հիմա ծաղիկները վրան չեն մնացել, բայց Բույսը կա, ես ծաղկամանս կարող է փոքր լինի, փոխեմ մեծի մեջ կդնեմ, հանից տվում այրևի փոքր կլինի, ծաղկամաններիցս մի հատը թե 2 հատը Քսենյան կոտրել է, այսօր +6 աստիճան է, ժողովուրդ ջան մեր մոտ, Համեմատաբար թե տաք է, բայց ընդհանուր էլի ցուրտ է։ Հիմա տեսնեմ տեղավորվում է, եթե չէ ծաղկամանը փոխեմ, ուղղակի մյուս ծաղկամանները երկուսները շատ մեծ են։ Դրա համար սրա մեջ որոշեցի դնեմ։ Քսենիայի կոտրելուց հետո չեմ արել։ Լիմոնի փոխարին կարելի է մի քիչ շաքարավազ լցնել կամ մի փոքր քացախ։ Մի քիչ փոքրոտ է ծաղկամանը։ Չմոռանամ, որ մյուս անգամ մի հատ առնեմ։ Միջին չափի ծաղկաման թեյ եմ պատրաստում։ Մեխակով շատ համով է թեյը։ Հատկապես սև թեյն եմ էլի սիրում մեխակով։ Այստեղ նութելա եմ կտրել դրել, բայց սուրճի համար այս։ Մի քանի հատիկ էլ մեխակ տեսնեմ, ինքան սիրում եմ ես մեխակի համը, հոտը, արտակարգ հոտ ունի։ Թողնենք մի քիչ թող թրմվի։ Նայեք ինչ լավն է ժողովուրդ ջան։ Հեսա մի փոքր համ տեսեմ, չեմ կերել դեռ։ Ամբողջ գիշեր թողել եմ, որ փափկի, բայց կրեմս մի քիչ եղավ, կարագը քիչ էր։ Մի հատ անակ բերեմ։ Արիա շուտ ցարկել եմ թեյը։ Ադելա, որ տեսավ նկարնում չեկավ։
Տեսնում եք միջ ոնց որ չորոտ լինի, բայց դե Միկադոն հենց այսպես չորոտ է համով։ Մի հատ համ տեսեմ, որ ժողովուրդ ջան։ Համը արտակարգ։ Թեմուի պատվերը նայեք։ Ետևը դրած է, ոնց որ ստացել եմ, այդպես ետ եմ ուղարկում, չեմ էլ բացել։ Շատ ուշացրի, նոյեմբերի կեսերին պատվիրել էի, հունվարի կեսերին նոր տեղ հասավ։ Բայց պատճառը մենակ էդ չի, որ շատ ուշացրին, ես էլ փոշմանեցի ընթացքում, որովհետև մի քիչ հարմար չի լինի, ինձ թվում է, որովհետև այդ դիվանի վրայից շորը բանա, շարժվում է, էլի անընդհատ շարժվում է, կամ պետք է անենց ամրացնենք, որ չշարժվի, կաշվի վրա, որ գցում ենք, անընդհատ շարժվում է, դրա համար փոշմանեցի, մեկը պետք է նոր դիվան առնենք, ավելի լավ է, մի քիչ էլ դիմանանք, միանգամից բան կանենք, դիվանը կփոխենք, խոլը կփոխենք, տանենք պատվերը ետ ուղարկենք, գանք Լիդլից մի քանի բան առնենք ու գանք տուն։ Անձրևային, այսպես մռտնած օրա, բայց ջերմաստիճանը 7.5 է, ահագին լավ տաք է։ Ձյունը ընդհանրապես չկա, ամբողջությամբ հալվել է, անձրևը լրվությունը հալացրեց, բայց մենք այսօր էլի պետք է դուրս գանք, աշոտ կոշկի խանութ պետք է գնանք, հիշում ես։ Հա, դե մոտիկա, կենտրոն ենք գնալու, քիչ մռտնած, անպամած օր է, էկրանից այդ կողմել է, չէ, երևում։ Այս կողմի վրա էր հենց աշոտ, ռոտոնդեն պետք է անցնենք։ Հա, այստեղ է, բենզալցակայանում ենք ետ տալու։ Իրանք են վերցնում ուղարկում են էլ։ Մի հատ հարցնեմ ճշտեմ, հաստատ իրանց մոտից է նոր կտամ, հանգար սխալ տեղից ետ չտամ, որովհետև ամեն անգամ չի էլի նույն տեղից ուղարկում, ամեն անգամ տարբեր տեղերից եմ ուղարկում, մի հատ լրացուցիչ ճշտեմ, իրանք QR կոդը սկանեն անում ու վերցնում են։ Նորից ետ դարձա, ժողովուրդ ջան, տեղը ճիշտ էր, այստեղից պետք է ետ ուղարկեմ, բայց ասում է պակետի այդ ընդունելու տեղը, կետը հիմա փակ է, ժամը 2-ից նոր բաց է լինելու, այսինքն նորից պետք է գանք, ասա գայք վերցնեիք էլի։ Այնտեղ իրանք բուտերբրոդներ բաներ էին սարքում, դե խանութ է, ահագին մեծ խանութ է, բուտերբրոդներ բաներ էին սարքում հաճախորդների համար։ Հիմա նորից ետ տանեմ, էլի ստիպված պետք է գանք, ափսոս, իմանայ, էլ անտեղի չէինք գա։ Այս կողմով մի քիչ կարճ է, չէ։ Ինչ տարբերություն կա, որ սվետաֆորումով չես սպասում, հա։ Արյանցի։ Կես ժամով վերցնենք, հա։ Կես ժամ կարելի է անվճար պարկինգ անել, մեզ էլ կես ժամը հերիք է։ Գրատիս տիկետ։ Մտնելու ենք միս առնենք, տավարի միս ենք ուզում առնենք, մեկ էլ բանկով սիսեր եմ ուզում առնեմ։ Դրանք արագ վերցնենք, պլանները կեսից փոխեցինք, պետք է մտնեինք այդ ծանրոցը ետ ուղարկենք ու Lidl մտնենք, բայց մինչև Lidl մտնելը մտնենք միս էլ առնենք, նոր գնանք։ Գնացինք ժողովուրդ ջան։ Տեսենք էլ այդ մսի խանութն էլ բաց է, այսօր չգիտեմ բաց է թե չէ, օրը երկուշաբթի է։ Արի աշոտ անցնենք մի անգամից։ Արխիդեաներ են ստացել Lidl-ում։
Կակաշների սեզոնը արդեն բացվել է ոնց որ, այստեղ ծաղիկները արդեն թորում են, վարդերը արդեն թորոմում են, գնանք ներս տեսնենք ինչ կա։ Շուտը հաց վերցնի։ Էլեն նույն հացից ես վերցրել։ Herhalde uğruş yüzümesi versin. Ne gülün amına. Daha çıkmaz. Ուզում եմ ռավիոլի վերցնեմ, բայց սրանք լնայեմ ինչ է մեջը։ Հա, ռիկոտա ու սպանախ, պանիրով ու սպանախով է էս։ Հա, սրանք էլ վերմակներ են 4 սեզոնի, բայց մեծ չափն է 220-240 բարձր տարբեր նկարներով։ Թեյնիկա այս կողում ինչ են մենք մի հատ խանութ ունենք քրչանոց էինք ասում այստեղ լիդլի շորերը ոնց որ քրչանոցի շորեր նայեք Şöyle denilsin çok biraz. Sinça. Hesabı ettiler. Վասման սխալ դրած է բանա այդ զամբյուղի տեղ է այս սխալ է դրած է շուրջան Վասման դես կողմում ինչը գործիքներ, բաներ Verhuisdeken ասրանք էլ շուր Հան կոշիկներից այն ծանր կոշիկներից աշխատողների համար չէ, սովորական Botası. կոտասները, սնիկերս 12 եվրո հասարակ բաները Այս կողմն էլ նայենք ու գնանք աշուտ Փոքր թավաներ Այս ինչ են Ձեռքի միքսեր 25 եվրո Այս էլ վարիանտներ Կշերկ Հատարկ են Այս կողմում ինչ կա Botası nasıl seçmenler elinde. Մեքենայի համար է Kendine karan kısımda kendi boça biçmiş. Ստեղից էիր առել Çöğe değil dükey kara deli var. Bu teyze aracı. Beri porsiye çıkacağız. Լավ չէր İsmini içine de. Hayır, fatanın dilbi maslı. Çok geçiyorsun bence. Başlıyorsun. Գնացինք Balgaşka. Մի քանի բան վերցրինք, գնանք Քսենիայի համար ավազ վերցնենք, ձու վերցնենք ու գնանք ոնց որ ձու վերցնենք աշոտ էստեղից Էստեղ է Այնքան դատարկ բաներ կան, տես այս ծվերից չկա, մենակ է սպիտակից Բեր սրանից մի հատ վերցնենք, հա, սպասի Լիքը դատարկ բաներ կան Այս մի քանի բանը Հա, նայմ, եթե կա վերցնեմ, գնամ նայմ Քսենիային Նայմ հլա
Քսենիայի համար ավազ կա, այստեղից ինձ ոնց որ բան պետք չի։ Չէ, այս տեսակից է, չկա իր ավազից, էս ինչ բան է, ամեն ինչ վերջացել է, չէ, չկա, միշտ զապասով ենք առնում, չնայած հիմա ունի, բայց լավ, մյուս անգամ տեսնենք հլը։ Այստեղ մի հատ էլ ուտելիք կար, Քսենիա շատ էր սիրում, հիմա էլ հետ չեն ստանում դրանից։ Աղբի համար տոպրակ պիտի վերցնեմ, լնայեմ ես քանի կիլանոցը, 100 լիտր, աշոտ սրանք 100 լիտր, բայց 100 շատ մեծ է, մի րոպե նայեմ սրանք, այս 60 լիտր է, լավ է չէ 60-ը, մի հատ էլ սրանից աղբի տոպրակ վերցնենք, ասեմ հետաքրքրության համար 2 եվրո արժի ժողովուրդ ջան։ Լավ գնացինք։ Մի հատ նարնջի հյութ եմ վերցրել, աղցան, այս թթվասերները ես մոտ տնեմ դու տեղավոր է շուտ, կարատ եմ վերցրել, կիտրոն, այս հատապտուղներից, սրանից վերցրի մի հատ, ռավիոլի, բանան ու երկու հատ, հա ու ջիրը, աշոտ ավազ կար են կողմում, հա, որտեղ ընդեղ չկար, ես ավազա վերցրել, աշոտը, ընդեղ չկար, փաստորեն առանձին է դրած եղել, ու սովորական փոքր շշերով ջուր։ Ասա թող ինքը բան անի, որ էլ վերև չդնես, հա, բայց ջուրը կարելի է դնել, աշոտ, Այսօր աղբի օր է, նայեք այստեղի աղբի մեքենան, անձրև է, աշխատում են տղաները, մի լավ շրջապտույտ արեցին, խանութները վերջացրին, նորից ետ եկավ հասավ իրանց ասած ժամը 2-ը, վերեցինք այդ պատվերն էլ ետ ուղարկեցինք, ինչա մի վարկյալի բանա մի հատ պետք է QR կոդը սկանանի ու վերջնի։ Իդեպ հենց ինքը այստեղ վերցնում է, արդեն թեմույց գումարը ետ են փոխանցում։ Այդ շատ լավ կարգավորվում է, շատ արագ է լինում։ Ուժեղ անձրև է գալիս ժողովուրդ ջան, հիմա ցերեկվա ժամը 2-ն է մեր մոտ։ Ոնց որ դրսի գործերը համարյա կիսատ վերջացրին։ Գնանք առայժմ տուն, հետո նոր երևա թե ինչ կանենք։ Նայեք էլ ինչ ուժեղ անձրև է գալիս։ Ասում եմ տրամվային, չնայած 2 րոպե է մնում որ գա, ուզում եմ արագ մի հարցի պատասխանեմ, Թոշակի հետ կապված հարցին, եթե աշխատանքային ստաժ չունեք այստեղ, ուրեմն երևի նպաստ եք ստացել մինչև հիմա։ Հիմա Թոշակի տարիքը որ լռանա, իրանք էլի նպաստ կտան, կարծում եմ հաշվի առնելով ձեր ընտանիքի եկամուտը, ասենք ամուսնու եկամուտը կամ բայց ընդհանրապես եթե քաղաքացիություն ունեք, իրանք նամակ են ուղարկում, բայց որ աշխատանքային ստաժ չունեք, եթե օրինակ սոցիալ եք ստանում կամ բան, ինձ թվում է էլի երևի կմնա սոցիալի վրա, ինչ որ բան կտան, բայց թե ինչ կտան, ինչքան կտան, ես չեմ կարող ասեմ, հաստատ հաշվի են առնելու ձեր ամուսնու եկամուտը, կամ եթե ընտանիքում էլի եկամուտ ունեցող կա, ընդհանուր եկամուտը հաշվի կառնեն, իսկ որպեսզի ավելի հաստատ իմանաք, կամ չնայած ստաժ չունեք, որ ասեմ մտնեիք մայ պենսիոն այնտեղ նայեք, բայց կարակ զանգեք այդ հաստատություն, մայ պենսիոն,
ու այնտեղից ճշտեք, բայց չեմ կարծում, եթե աշխատանքային ստաժ չունեք, թոշակ չի լինի թոշակ, ուղղակի կլինի նպաստ, բայց թե ինչքան չեմ կարող ասեմ։ Տրամվայի եկավ, ես գնացի ժողովուրդ։ Մեր ճաշարանը այսինցի ու զարդարել են։ Տեսենք մեր ծմեր պապիկն էլ նվեր կբերի մեզ, չնայած երբեք չի բերում։ Մենակ եմ ճաշարանում։ 15 րոպեից միջում ինչա պետք է արագ ուտեմ իջնեմ։ Տնական յոգուրտ եմ սարքել բերել հետս։ Այս անգամ առանց սերմերի, որովհետև սերմերը չաղացնում են։